ստալայն համովճուր պատմական աղբյուրից։ Պարոն Քերոփյան, մենք առանձնացանք բուժսերի աշխատանությունը, առանձնացանք ապավաղրությանը եւ այլն, բայց չառանձնացանք թույներին, հա, թունաքիմիկատներին։ Տեսեք, եթե մարդ ունի այգի, եւ լինում է լավ տարի, հա, երաշխիլ լինում, այսինքն կարկուտել չի գալիս եւ այլն եւ այլն, բայց օկտագործելով սխալ թունաքիմիկատներ նորից կանգնելու է նույն բաթ արդյունքի առաջ չստանալու բերք։ Եվ ես գիտեմ, որ թունա քիմիկատների շուկան վերահսկում է սրանտի անվտանգության դեսչությունը։ Իհարկե, ձեր նախարարությունը ունի ինչ որ գործառույթ, այդտեղ իրականացնելով, որովհետև եղել են դեպքեր, եւ ես դուացներից շփվելis, հասկացել եմ, որ իրենք չեն ցտացել իրենց նախատեսված βέρքը, եւ մեղավորներ են փնտրում։ Ինձ թվում է, օրից խալթ թունա քիմիկատներն դույներ են դույներն օկտագործել, սա մի հարց եւ երկրորդ հարցը զերաբերվում է պատվաստանյութերի խոշոր երժարավորանացուների որովհետեւ մենք կարծեմ անցած տարի քննարկման ժամանակ անդադարցանք այդ թեմային հենց մասնավորապես դաբաղի դեմ պատվաստանյութի հետ կապված մենք քննիներ էինք ունեցել, հա տենդերը շահողները չէր կարողացել մտակարել թե այդո գինը փոխվել եւ այլն եւ այլն եւ այս մասով խնդրում եմ եթե կան ինչ-որ նորություններ ապա այդ մենք շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեր բարձրացած հարցը բազմիցս քննարկվել է ՍՊԾ-ի ավտոմատացիոն տեսչական մարմնի կառավարման խորհրդում, որը նախագահի ես եմ։ Եվ անդամները մի քանի անգամ տարբեր առիթներով շեշտել են, որ պետք է ՍՊԾ-ի ավտոմատացիոն տեսչական մարմինն է շատ ավելի ուժեղ վերահսկողություն իրականացնի, և ուսումնասիրություններն են ցույց են տալիս, որ բազմաթիվ խախտումներ են հայտնաբերվում քիմիքատների խախ խամուտներում ուսումնասիրություններ կատարելիս ըստ էության այս այս հարցի լուծումը մենք տեսնում ենք պատճաչապերի անհամաչափ մեծացման մ, մ, մեծացման ձևով տեսեք ընդհանուր առմամբ մեր մեր այսօրվա կառավարման համակարգում տարբեր ոլորտներում մենք տեսնում ենք որ օրենքները լավ չեն աշխատում։ Եվ օրենքները լավ չեն աշխատում, որովհետեւ առաջինը, ասենք, մենք որպես ասկ բարոյոր չափով կարկախ պահ չենք, այսինքն մենք ինքներս ենք կարմի լյուսի տակով հաճախ անցնում, եւ ռեստորաններում ծխում, եւ որ չէ, բայց կոնկրետ այս շենքում այդ ծխելու մասին օրենքը շատ է խախտվում։ Եվ եւ եթե մենք քտրուկ չենք մեծացնում паджаչապը եւ ուժեղացում վերահսկողությունը հարցը չի լուծվում։ Հիմա մեր առաջարկը տարբեր արումներով, հիմա այդ աշխատանքը անում ենք տարբեր արումներով падջի անհամաչափ խստացումը, որը պիսի մենք կարողանանք հասնել որովե այսպես ասենք, էական փոփոխություն։ Մենք հիմա տեսնում ենք օրինակ որ սպանդանոցները վա դեն աշխատում, որովհետև մարդիկ չեն օգտվում սպանդանոսների ծառայությունից, բայց երբ որ ՍՆԴ անվտանգության տեսչական մարմինը գնում եւ բռնում ասենք սպանդանոսում, ոչ սպանդանոսում մορտվածミス, միակ բանը որ կարող են կանել դա կասեսնելն, այսինքն ոչ արգրավել, ոչ դուգանել, ինչ որ մի էական գումարի, հա? Այդուհեկի կասեսնում ենք այդ մսեղիկի վաճարկը, waż, փոսվի գիտի թե ինչա տեղ ուննալու 15 րոպե հետո, էլի, երբ որ մեր տեսուչները դիքեն այդ տարածքը։ Եվ այդ առումով մենք հենց հիմա փոխում ենք այդ ամբողջ կառխավորումները, որովհետեւսի պատիժը լինի այնպես, որ մարդը երկրորդ անգամ են այդ այդ խախտումը չանի։ Էսա մեր առաջարկը հիմա այդ փոփոխությունները տեղ են ունենում, այսինքն մենք կազում ենք այդ նախագծերը, որովհետեւսի շրջան առենք, որովհետեւ եսորվա պատճաճապերի եւ եւ խախտումների մեխանիզմը դուրը տալիս ովպեսի մարթը ասենք հագից խախտում անի դու կանվի երբեմն եւ շարնակի ինչ նախքին վարկագից եւ այստեղ եթե մենք ուզում ենք որպես նայում ազգ այսպեսենք ձևափոխենք փոխակերպենք դառնանք ավելի ավելի կարկապա մենք պետքա իսկապես խստացնենք այս կառկափական նորմերը, որը պիսի մարդիկ ստիպված լինեն հետևել, որովհետև այսպես ասենք, օրգանական էլի չի ստացվում այդ հարցը ուզելա, մարդը տուգանում էս, հետո հաջորդ օրը էլի ինքը նորից նույն բանն է անում։ Եվ այդ առումով ասենք, մեջ հիմա տեսեք, այս տարի Հայաստանը այսպես կտրուկ Այջո ունենալու նաև մեկ շնչին բաժին ընկնող համախառն ներքին արտուկ, ասենք 4600 էր, հիմա այս տարի 6000-ը կանցնենք հաստատ, գուցե նաև կանցնենք 7000։ Հիմա որտե՞ղ երկիր մեկ, է, են մենք պետքը։ Մեն ինստիտուտներ են զարգապոխանք, որովհետև ավելի ավելի բարեկեցիկ երկրին համահունջ ինստիտուտներ ունենանք, որոնք կարող են, ասենք, спаսարկել ավելի